Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարությունն իրականացնում է Իմ Հայաստան համահայկական փառատոնը։ Տոնահանդեսին կմասնակցեն Սփյուռքի համայնքների, Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի պարախմբեր, երգչախմբեր եւ անհատ կատարողներ։ Հայաստանը այն ժամանել մասնակիցներ ԱՄՆ-ից, Կանադայից, Ֆրանսիայից, Ռումինիայից, Սիրիայից, Լիբանանից, Թուրքիայից, Ռուսաստանից, Վրաստանից եւ այլն։ Կանցկացվեն հետեւյալ միջոցառումները. Խմբերգային արվեստի օրեր, անհատ կատարողների ելույթներ եւ դուդուկի համահայկական փառատոն։ Մասնակիցները հանդես կգան ոչ միայն Երևանում, այլև Հայաստանի մարզերում եւ Լեռնային Ղարաբաղում։ Մանրամասները փառատոնի պաշտոնական կայքեջում։